պատճառը հետևանքային կապ կա, կարմիկական կապ կա, պետք է միգուցե այդպես էր նախախնամությունը տրված եւ մարդը ցանկացել է այդպես հեռանա, ասենք 8-ից մինչեւ մոտավորապես այս դեպքում 21-22-ը տեղի ունենում մեծ փոփոխություն, որ մենք անվանում ենք առյուծի դարպասներ, Lionsgate։ Եվ մինչև օգոստոսի վերջ այս պրոցեսները տարբեր մակարդակների վրա կգնան։ Հիմա նպաստավոր շրջանը օրինակ կրակային նշանների համար, խոյ, առյուծ եւ աղենավոր առյուծի շրջանի մեջ ենք։ Առյուծների դարպասը բաց է եւ հնարավորություն կա շատ մեծ թռիչք ապրել, տրամպլին ապրել, անցնելով այս միջակայքով դուրս գալ մի այլ գիտակցական դաշտ, մի այլ իրականության, որը կստեղծի գիտակցությունը։ Գուշակությամբ, կախարդությամբ կամ չգիտեմ նման այն ինչ որ այսպես տարածված է մեր ժողովրդի մեջ, դրանով ես չեմ զբաղվում։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք հայտնի աստղաբան էզոթերիկ Գուրգեն Հովանիսյանին։ Բարև ձեզ, պարոն Հովանիսյան, շնորհակալ ենք ձեր գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Խնդրեմ, ես եմ շնորհակալ հրավերքի համար։ Պարոն Հովանիսյան, այսօր Հայաստանը ապրում է շատ ծանր ժամանակաշրջան, ինչպես Հայաստանը, այնպես էլ Արցախը, հա։ Միստիկ առումով, հա, ինչ իրավիճակ է, ինչով է պայմանավորված այս ցավը, մի ցավին հաջորդում է մյուս ցավը, ինչով է պայմանավորված սա, ինչ կասեք դուք որպես մասնագետ, որպես աստղաբան, արդյոք որևէ կերպ կապ ունի աստղերի հետ, որևէ կերպ կապ ունի առհասարակ միստիկայի հետ։ Ոչ միայն Հայաստանն է ապրում ծանր շրջան, ծանր մարդկային տեսանկյունից գնահատելով իհարկե, այլ ամբողջ աշխարհը, տարբեր ձևերով, ուղղակի մենք էսպես ենք զգում, մի ուրիշները մյուս ձևով, տեսնում ենք շատ խառը պրոցեսներ են գնում, ինչ վերաբերում է միստիկային եւ էզոթերիկ տեսանկյունից, էզոթերիկ ամբողջը այդ տիեզերական պրոցեսների մեկը մյուսի հետ հաջորդականությամբ բնականաբար կապ ունի, ոչ մի բան պատահական չի ու անկապ չի։ Այդ կապի մասին խոսենք։ Այդ կապի մասին խոսենք, ես ակնկալում եմ, ավելի ճիշտ մեզ դիտողների հիմա ակնկալեմ, որ ինչո՞ւ պատասխաններ է պետք, ինչո՞ւ պատճառներ են պետք, որ միգուցե իրենք կանգստանան կամ դրանով կսփոփեն, ամեն դեպքում մի փոքր այս տեսանկյունով հուսահատեցնեմ, որովհետև պետք չի ամեն ինչի մեջ պատճառ գտնել, որպեսզի արդարացնել այն ծանր վիճակը, որը կա։ Սա մեկ։ Սա բուժման պրոցեսի, բուժման ես բժշկական տեսանկյունից նկատի ունեմ, այլ ինքնաճանաչման հոգևոր պրոցեսների մասն է խոսքը, դրա կարևոր կետերից մեկն է, որ ռեալիստապ գնահատես է ինչը տեղի ունենում առանց ֆրուստրացիայի, առանց ինչ-որ պատճառ, այս է մեղավոր եւ վերջ, գնանք առաջ, հա, աստղերն է մեղավոր, այդպես են դասավորվել, ուրեմն պետքա տենց լինի։ Չէ, կարա այդպես չլիներ, կարա այդպեսի դժվարություններ չլինի, եթե այդ գլոբալ զանգվածային տգիտությունը այս աստիճան ինքնահոշոտման չզբաղվի։ Սա նույնպես պատճառ չի, տեսեք, ես չեմ փորձում մեղադրել այդ զանգվածների, տգետ զանգվածների ուրեմն դրսևորումը, որը բերում է այս ամեն ինչին, կամ փոփոխություններ, որոնք դուրս են մարդկային դաշտից, մարդկային վերահսկողությունից եւ մարդկային ազդեցությունից։ Այս դեպքերում շատ ժամանակ հարց է առաջանում եւ շատ են ինձ տալիս, թե ինչ պետք է անենք։ Մոտավորապես պատասխանը այսպես է, իսկ ինչ կարա քիչել անենք։ Այսպես մի հռետորական հարց, ինչ կարա անենք։ Մարդը ինչ կարա անի։ Որոշ բաներ կարա անի, որոշ բաներ ընդհանրապես չի կարա անի։ Կարա իրան չվնասի։ Կարա շատ պատճառներ կան, շատ են վերլուծաբանները, շատ են տարբեր տեսանկյունից, սկսած տնտեսական, քաղաքական, մինչև չգիտեմ ինչ ոլորտի, որոնք պատճառներ են փնտրում, վերլուծություններ են անում, քիչ թե շատ դրամբանական, հիմնականում անիմաստ։ Բայց ըստ էզոթերիկայի, տեսեք, մենք միջազգային իրավունքի բազան ընդունում ենք հին Հռոմը։ Հին Հռոմը իր ակունքներով գրում է դեպի հելլենիստական Հունաստան, դրանից հետո էլ, դրանից առաջ ավելի ճիշտ,
Եգիպտոս եւ այլն եւ այլն։ Այս ամբողջ շրջանում, այս ամբողջ փիլիսոփայությունը Պլատոն, Արիստոտել եւ այլն, որոնց վրա մինչեւ օրս բազիսը տեղի ունենում, հա, մեր մտածելակերպի, եթե կարելի այդպես ասել, նրանք կապում էին այս ամեն ինչը հենց ձեր նշած միստիկ երևույթների հետ։ Հիշատակված նույն Պլատոնը եւ Արիստոտելը ոչ մի կասկած չունեին, որ կան աստվածներ, կան մարդիկ, կան դրանց միջանկյալ շրջանում գտնվող ուժեր, երևույթներ, եւ այս ամեն ինչի փոխ ազդեցության ներքո տեղի ունենում որոշակի process-ներ։ Օրինակ Հոմերոսը Իլիականի այդ իր ստեղծագործության վրա բավական հստակ նշում է, որ պատճառները սկսվեցին նուրբ դաշտերում, աստվածները իրար հետ կռվեցին, այդ կռիվը փոխանցվեց նյութական դաշտ եւ այսպես։ Եվ իրենք մասնակցում են այդ ամեն ինչին։ Հիմա մենք որոշել ենք մոտավորապես մի 2000 տարի, որ չէ, մենք ենք մարդն ու մարդն է որոշում իր կենցաղը, ապրելակերպը, եւ եկեք Պլատոնին կարդանք այնքան, ինչքան որ մեզ պետք է, Արիստոտելին կարդանք այնքան, ինչքան որ մեզ պետք է, եւ մնացած մասերը դեն նետենք։ Ստրաբոն բան բոլորին, Օվիդիոս բոլորին համագումարը վերցնենք այդ երկուսի անունների տակ։ Ես փորձում հնարավորինս ինչքան հնարավոր է բաց խոսալ, որովհետև չի կարելի այսպես մակերեսային խոսալով կամ ասելով այն, ինչ որ ցանկանում են լսել, հանգստացնենք։ Չէ, ես փորձում եմ այն կետերը նշել, որը մենք բացառել ենք եւ ժամանակն է, որ հիշենք դրա մասին։ Հետևաբար, այս ամեն ինչի մեր խոսակցության սկզբի, հա, թեման այսպես ամփոփելով, ես կլսեմ ձեր հարցը իհարկե, պետք է նշել, որ կան ուժեր, որոնք դուրս են մարդու վերահսկողությունից, կամ process-ներ, նույն աստղային process-ները դուրս են վերահսկողությունից, այն աստրոլոգները, որ ասում են, որ տեսեք բաթ կամ լավ իրավիճակը եւ պետք է այդ տվյալ մոլորակի ազդեցությունը չեզոքացնել, այդ պրադոշները հանել, դա այսպեսի մի հերետորական հարց որպես աստրոլոգ, հա, քանի հոգու մոտ է դա ստացվել։ Վատ կոնֆիգուրացիա ունեն, ենթադրենք լուսինն ու ուրանի հետ։ Մարդը ուզում է նստի իր մեդիտացիոն վիճակով կամ չգիտեմ ինչեր բառելով չեզոքացնի կամ թույլատրի այդ ազդեցությունը, ստացվել է արդյոք ինչ որ մեկի մոտ։ Ինչի՞ է դա շարունակվում, ով է ձեզ դա այսպես մտցրել, որ մարդը զբաղվելով իր կենցաղով, 99%-ով կենցաղային հարցերի մեջ լինելով, ընդհանրապես չուսումնասիրելով իր երևույթը, իր էներգետիկ կառուցվածքը, կարա մի օր վերցնի ու ասենք մի կես ժամում այդ հարցը լուծի անցնի առաջ։ Եթե այդպես ստացվեց, շատ լավ է, բայց ոնց տեսնենք, չի ստացվում։ Սա մեկ, երկրորդն էլ չպետք է մոռանանք այն կարևոր հանգամանքը, կան աստվածներ, նշում եմ, մարդիկ, դրանց մեջ մեջտեղ միջակայքում ընկած ինչ որ դուխեր, էությունները, չգիտեմ, ինչ-ինչ են, ձեմներ, տարբեր, հա, որոնք կան, ուզում եք ընդունեք, ուզում եք մի ընդունեք, եւ այս ամեն ինչի փոխազդեցությունից տեղի ունենում որոշակի process-ներ, որոնք մարդկանց մոտ առաջացնում են այսպիսի մի ձայն, wow, դե ես ինչ տեղ ունեցավ, նայ, հանգիստ ապրում ենք, մեկ էլ միանգամից փոխվեց։ Ինչի՞ չենք վերլուծում այդ ամեն ինչ, ինչի՞ են, եթե այդ փիլիսոփաները, եթե այդ կան խելացի են ու մինչև հիմա մենք դասագրքային ենք դարձրել, մի մասը անտեսում ենք, ասում ենք, չէ, դե այդտենց այն ժամանակ այդպեսի մի իրավիճակ էր, միամիտ մարդիկ էին տենց են գրել, դե միամիտ մարդիկ են, եկեք լրիվ մի կողմ թողնենք, նստեք ձեր նոր կառուցվածքով, փորձեք հասկանալ ինչա տեղի ունենում։ Այսինքն դիեզերքը աստրոլոգիան հասկանալու համար, աստրոլոգիան մինչև հիմա մնում է որպես փակ գիտություն, բարձրագույն գիտություն, եւ չպետքա դա, ու այդ փորձերը կան իջացնել այն մակարդակին, որ տվյալ հարցում փորձենք կանխագուշակել ինչա տեղի ունենում, մի բան էլ հետո էլ տենց կամահրանքով վերաբերվել նույն աստրոլոգին կամ աստրոլոգիային, որը դե եթե բռնեց, եթե մեր ուզածովա մի քիչ ուշադրություն կդարձնենք, ընդհանրապես այսպես որպես псևդոգիտություն, ենթագիտություն բան անենք, մի կողմ կնետենք, այդպես չի լինում, կամ լիարժեք պատվի հարգանքի դրսևորումով է դա ուսումնասիրվում, կամ ընդհանրապես փագ է մնում տվյալ մարդկանց դաշտից։
Եթե գիտնականները կան, եթե կա կաջառը մեր, ինչի՞ այդ հարցերի պատասխանները չի գալիս։ Եթե կա բժշկություն, որ ուսումնասիրել ըստ իրենց ընդմամբ, բոլոր մարդու ամեն մի կառուցվածք, ամեն բջիջ եւ պրոցեսները, ինչի կան հիվանդություններ, ինչի կան նոր հիվանդություններ, ու դրանց պատասխանը չի տրվում։ Կամ գիտեն, չեն ասում, կամ չգիտեն, խափում են, որ գիտեն։ Ես այդպես եմ կարծում։ Հիմա այս ամինչը ամփոփելով մի փոքր պարզ դառնում է, կարծում եմ, որ բաներ կան, որոնք մենք անտեսել ենք, մենք ասելով մարդկանցի նկատի ունեմ, եւ այդ անտեսման պատճառով շատ հարցեր մնում են մութ, մնում են չհասկացված եւ շատ ժամանակ գնում են դեպի լրիվ ուրիշ տեղեր, այսինքն բացատրելու շրջանում կա թերություն, ու գնում են տարբեր բաների հետեւից, որ այ միգուցե սա էր, միգուցե սենց էր։ Իդեպ միգուցեների շարքից, պարոն Հովանեսյան, շատ հաճախ ոչ միայն Հայաստանում, այլ առհասարակ երբ մեծ ավիակատաստրոֆաներ են լինում, պայթյուններ են լինում, մարդիկ ասում են, դե իր ճակատագիրն էր, պիտի գնար այդ օրը, այդ պահին այդտեղ, ու այդպես ստացվեր։ Այդ ճակատագրի մասին մենք մի անգամ առիթ ունեցել ենք խոսելու, բայց կխնդրեի շատ հակիրճ անդրադառնալ նաև այդ հարցին, եթե հնարավոր է։ Պետք է գնար, հա, պատճառը հետևանքային կապ կա, կարմիկական կապ կա, պետք է միգուցե այդպես էր նախախնամությունը տրված, եւ մարդը ցանկացել է այդպես հեռանա, ասենք ինչ-որ ճակատագրի կառուցման մեջ իր ներդրում ամեն դեպքում ունի, թեկուզ ենթագիտակցորեն, թեկուզ չգիտակցված պրոցեսների հետևանքով, բայց դրան նախորդող պատմություն էլ կա, ինչը դրդեց դրան։ Հիմա եթե մի քանի հոգի այսպես տարբեր ծայրերից այսպես համախմբվեն եւ որոշեն, որ մենք պետք է հեռանանք ավիոկատաստրոֆայից, այդպիսի process լինում է, բայց ինչի են դա տեղի ունենում, ինչի այդ պատճառը ո՞նն է։ Այսինքն մենակ դա չի, չէ՞, հանգիստ ապրում եք, մեկ էլ մի բա որոշեց, որ պիտի մահանա, այսպես կոչված, ու այսպես կառուցեցին ու մահացան, բայց ինչի այդպես տեղի ունեցավ, պատճառները ո՞րն էին։ Միգուցե դե պատճառները շատ կարան լինեն, այստեղ ավելի կարևոր է այն ուժը, որը դրդեց այդ ամեն ինչին, այսինքն մարդը միգուցե եւ ունի այսպես մի փոքր հուշումով, հա, պատասխանեմ, որ ունի ինչ-որ ուժ, որը կարողանում է որոշակի ռադիկալ պայմաններում, ծայրեղ վիճակներում կիրառել։ Հիմա այդ ուժը ինչի ինքը առօրյան չի կիրառում իր ուզած կյանքը դասավորելու համար։ Եթե ստացվել է իր մոտ հեռանալու իր ճանապարհը այսպես կառուցել, իսկ միստիկան այդպես է ասում, որ հա, կարմիկական ուժեր կան, եւ եթե մարդ ցանկանում է հեռանա շատ շատ շատ, միգուցե եւ կստացվի, ամեն դեպքում դա ստացվում է։ Եթե այդ ուժը կա, ինչի ինքը մինչեւ այդ չեր կիրառել, ինչի ինքը չեր ցանկանում, դժվար չէ ցանկանա, որ ինչ-որ հիվանդություններ, տառապանքներ, եւ կարծում եմ մարդու ֆսիխոլոգիայի մեջ այդպիսի բան ֆունդամենտալ ներդրված չի։ Հետևաբար ինչի՞ չի կիրառում այդ ուժը, այս գլխավոր հարցի այդ չերևացող կողմը սա է։ Էլի ինքնաճանաչման մասն է խոսքը, այսինքն եթե այդ ուժը կա, եթե այդ հնարավորությունները կա, ինչի՞ ինքը դա կիրառում է միայն նեգատիվի վրա, միայն այսպեսի կործանման վրա, եւ չի կիրառում ստեղծագործական process-ների վրա։ Պարոն Հովանեսյան, օգոստոսի 12-ին լույս 13-ի գիշերը ունեցանք Լիալուսնի, ամբողջական Լիալուսին, դրան ինչ է հաջորդելու, հա, ասում են առհասարակ Լիալուսնից հետո որոշակի նոր շրջափուլ է մտնում ամբողջ երկրագունդը, դա ինչպես կարադառնա երկիր մոլորակի վրա։ Շրջափուլը միշտ օգոստոս ամսին, օգոստոսի 8-ին, ամսի 8-ին, 8-րդ ամսվա, հա, 8-ից մինչև մոտավորապես այս դեպքում 21-22-ը տեղի է ունենում մեծ փոփոխություն, որ մենք անվանում ենք առուձի դարպասներ, Lionsgate։ Այդ շրջանում դա հիմնականում ազդում է մարդու բարձրագույն չակրայի կենտրոնների վրա, որպեսզի հերթական հնարավորություն արտանցման կամ ուժերի վերականգնման, վերաթարմացման միտված, այդպիսի էներգիայով միտված։ Եվ այս միջակայքում նաև Լիալուսնի պար, դե Լիալուսին անդադ տեղի ունենում, ամենամեծ տեղի ունենում, ուղղակի հենց այս պերիոդում, հենց այս շրջանում սա ավելի ուժեղացնում է իր դրսևորումը, եւ
դրսևորումը ավելի շատ կապված է ջրհոս առյուծ միջակայքի հետ, քանի որ ձեր նշած լիարդուսինը ջրհոսի մեջ էր, և նորամուծություններ, այն ինչ կապված է ընդհանրապես ջրհոսի հետ, նորին միտված, թարմացմանը, ուժի նոր դրսևորմանը, կոմպլեքսներից և սահմանափակումներից ազատվելու արագ հնարավորություններ և առյուծի կամքն ու ուժը գիտակցությունը նույնպես միախառնված են, այսինքն հնարավորությունների և ուժերի դասավորությունը մոտավորապես այսպիսին էր։ Լիարդուսնից հետո մոտավորապես 3 օր այդ պրոցեսը տեղի է ունենում, այսօր նույնպես այդ դաշտի մեջ ենք, և մինչև օգոստոսի վերջ այս պրոցեսները տարբեր մակարդակների վրա կգնան։ Բայց դրանք կզգան այն մարդիկ, ովքեր իրենց վրա շատ են աշխատել և փորձում են հասկանալ իրենք իրենց։ Այնպես չի, որ բոլորը կհասկանան, բոլորը կընկալեն, ֆոնային կանցնի և նույնիսկ չեն էլ զգա, եթե իրենք զբաղված են առօրյա հարցերով ու ուժ ոչինչով։ Պարոն Հովանեսյան, ուզում եմ նաև անդրադառնալ կենդանակերպի նշաններին, թեև յուրաքանչյուր ունի իր ուրույն, հա, աուրան իր ուրույն վիճակը, բայց այնուամենայնիվ կխնդրեի անդրադառնալ կենդանակերպի նշաններին այս շրջափուլում, հա, որ կենդանակերպի նշանը ինչի վրա հատկապես պետք է ուշադրություն դարձնի, գոնե գլոբալ առումով, եթե հնարավոր է։ Չգիտեմ հնարավորը թե չէ, որովհետև ամեն մի նշան իր ուժը ունի, իր դրսևորման դաշտը ունի և տեզրական դաշտից, այն դաշտից, որ գալիս է և ազդում է մարդկանց քայլերի վրա, այդ փոփոխությունները անհատական են, այդ փոփոխությունները նաև գլոբալ դրսևորում ունեն, բայց երբ որ մենք այս տեսանկյունից ենք խոսում, նույն մեր դիտողների համար մեծամասամբ դա դառնում է ինչ-որ ոչ հասկանալի մի բան, այսինքն ինչ համատարապես ինձ սպասում, այսքան ասեցինք, որ սենց կարևոր իրավիճակներ կան, հիմա անցնենք այն դաշտին, որ ինչ ա սպասվում, հիմա կնստենք սպասեն, որ ինչ-որ մի բան պետք է սպասվի, լավ կամ վատ։ Այն հույսով, որ լավը կլինի, որտեղ այնքան վատ բաներ ա տեղի ունենում, որ հիմա պետք է Գուրգենը մեզ փորձի սփոփել, ասի, որ ինչ-որ լավ բան կա։ Ճիշտ ասա, թե տակն կարիքներից է հրավիրել։ Դե գիտեք ոնց, էլ եմ ասում, պետք է սթափ գնահատենք, եթե հա լավ բաներ շատ կան, շատ կարևոր է, 2020 թվականը շատ լավ հնարավորություններ կան, բայց տեսեք եկավ մի քանի իրավիճակներ, ճակատագրական իրավիճակներ, որոնք խամրեցրեց այդ ամբողջ պրոցեսը, մարդիկ ընկան ուրիշ վիճակի մեջ, մի քիչ օբյեկտիվ որոշակի երևույթների ձեռնելով, բոլորս հասկանում, չեմ ուզում այդ ամենով ճակերտներով բացել, որը միանգամից խամրեցրեց մնացած բոլոր դաշտերը, այսինքն այդ մարդուն չես կարել ասես գնա քեզ ուսումնասիրի, ինքն գավ իր մտքերի, իր վերլուծությունների մեջ և կանգնեց, հիմա նույնն էլ սա է լինելու, հիմա ինչ էլ ես ասեմ, իսկ իրականում ասելու բան կա այստեղ, բոլոր նշաններն է իրենց վերաթարմացումը, վերանորոգումը ունեն այս շրջանում, իզուր չի, որ նավասարդը հենց օգոստոսի 11-12-ին էր տոնվել, ժամանակին մենք այդ գիտելիքները ունեցել ենք քրմական շրջանում, և հիմա էլ այդ պրոցեսները գնում են, ուղղակի անտեսվում է մարդկանց կողմից, քանի հոգի հիշում է ամեն ինչի մասին, հիշելուց հետո ինչ է անում և ինչքան ժամանակ է տրամադրում իր ինքնաճանաչմանը, դրա համար ես եթե բոլոր նշաններին անդրադառնամ, դա կլինի ժամանակի ավել, ուղղակի ծախսում, չեն էլ լսելու, չեն էլ հիշելու, մենք տարասկզբին կանխատեսում արել ենք և այլ քանի հոգի է տարվա մեջ այդ ամեն ինչը հիշում կամ թեկուզ դիտում, բայց ունենք շատ հետևորդներ, ովքեր անհամբեր սպասում են ձեր հաջորդ հաղորդմանը, երբ ձեզ կհրավիրենք, և վստահեցնում եմ համենայն դեպս մեր հետևորդների քանակով, որ նրանք միշտ սպասում են ու կան իսկապես թափ դատող մարդիկ, ովքեր սպասում են իսկապես թափ գնահատականների, պարոն Հովանեսյան։ Դե թափ գնահատականը սա է, մինչև ինքնաճանաչումը տեղի չունենա, մինչև չհասկանաք, թե մենք ինչ տեզերքում ենք ապրում և ինչ համափոխ համագործակցման մեջ ենք տեղի ունենում, դա միայնակ մարդը չի կարող լուծի։ Հիմա նպաստավոր շրջանը օրինակ կրակային նշանների համար, խոյ, առյուծ և աղերնավոր, առյուծի շրջանի մեջ ենք,
առույցների դարպասը բաց է եւ հնարավորություն կա շատ մեծ թռիչք ապրել, տրամպլին ապրել, անցնելով այս միջակայքով դուրս գալ մի այլ գիտակցական դաշտ, մի այլ իրականության, որը կստեղծի գիտակցությունը։ Եվ կա հոկտեմբերյան, այսպես հոկտեմբեր-նոյեմբերյան շրջանը, որը կապված է վերջին խավարումների միջանցքի հետ, հոկտեմբերի 25-ին արևի խավարումն է եւ նոյեմբերի 8-ին լուսնի խավարումը։ Դա վերջին միջանցքն է տարվա մեջ եւ այս շրջանում նույնպես շատ մեծ եւ միգուցե ծանր փոփոխություններ կսպասեն, այսինքն այս միջակայքից օգտվելը շատ նպաստավոր եւ անհրաժեշտ է։ Բայց կրկնում եմ, միայնակ դա չեք կարողանեք, պետքա դիմեք այն բարձրագույնին, ինչին որ դուք ճանաչում եք, ինչ որ հնարավորություն կա։ Եթե ստացվեց այդ համագործակցությունը, մենք մեր լեզվի մեջ կա արարիչ, չէ, երկու արարող կան, եթե այդ փող արարման պրոցեսը ստացվեց, շատ հարցեր միանգամից կստացվի, հեշտ կլինի, հասկանալի կլինի կապվածությունների եւ այսպես կոմպլեքսների այդ շղթայից կազատվեք, եթե չէ կշարունակեք այդ դանդաղ պրոցեսը, որը ոնց տեսնում եք շարունակվում է եւ կա։ Իսկ գլոբալ փոփոխությունը դա վերաբերում է եւ մոլորակին եւ մարդկանց ամբողջ գիտակցության վերանորոգմանը, որը տիեզերական դաշտերը որպես պլանավորը դա մարդկային գիտակցությունից դուրս է, ինչքան էլ փորձեմ ասեմ, դա անվերահասկելի է եւ շատ դժվար հասկանալի։ Դրանք կանեն այնպես, ինչպես որ կարողանում են անել, այսինքն մի փոքր մարդու տեսանկյունից դաժան, մի փոքր ավելի ծանր պրոցեսներով, քանի որ մարդը ինչքան կպնում է, ինչքան կարճում է իր հնին, իր պատկերացրած պատրանքին, այնքան ավելի ծանր կլինի դրա ազատումը։ Ու ընդհանրապես ինչքան այդ կապվածությունները եւ կարճանքը շատ է, այնքան էլ տառապանքն է շատ։ Մենք ընդհանրապես խոսում ենք մայայի իլյուզիայի մասին եւ իլյուզիայի տեղի ունեցող պրոցեսների մասին էզոթերիկայի տեսանկյունից։ Հիմա հարցը այսպես շրջելով կարամ ասեմ ձեր հարցը, այսպեսի մի երանգ աստանում կամ դրսևորում, ինչ պատրանքա մեզ սպասում հետո։ Իսկ ինչ պատրանքներ կարող են 12 նշաններին սպասել։ Հերթական պատրանքները։ Հերթական պատրանքները մինչև չճանաչեք ինչն է իրականությունը, ինչն է պատրանքը, ինչն է դրանց այդ խառը վիճակը, հա։ Պարոն Հովանեսյան, դուք նշեցիք, որ կրակի նշանների հետ կապված առավել պետք է նպաստավոր պայմաններ ստեղծվել, իսկ գոնե ջրային մասով ինչ կասեք։ Չէ, բոլոր նշանների համար կա կրակայինը, մարդն էլ իր կառուցվածքով յուրաքանչյուր անհատ ունի բոլոր նշանների, գրեթե բոլոր նշանները կապված իր ծննդյան քարտեզում, թե ոնց են դասավորված, այդ դասավորվածությունը իր ամբողջ կյանքի հետ տանում է։ Եվ եթե կրկնվում են որոշակի կոնֆիգուրացիաներ, դրանք ուժեղանում կամ թուլանում են։ Այստեղ կա ծննդյան պահի նշանը, բարձացող նշանը, լատինեն ասցենդենտը կոչվում, վասխադյաշի, բարձացող ոգիչ ճիշտ չի։ Այդ բարձացող ասցենդենտը, նշանը, վասխադյաշի զնակը, շատ հարցեր իր վրա է վերցնում։ Հետո վերցնում է արևի դիրքորոշումը, թե արևը որտեղ է գտնվում, մենք ասում ենք այսինչ նշանը տակա, չէ՞, փեզգետնի կամ չգիտեմ առուցի։ Հետո լուսնի նշանը կա, ու այսպես բոլորին կան։ Աստրոլոգիայում ումն լուսինը եւ արևը համարվում են մոլորակներ։ Սա բան չի, ումն թերացում չի, այդպես ավելի հեշտ է հաշվարկների համար եւ հասկացման համար։ Հիմա այդ մոլորակային դրսևորումները մենք մոտարապես, եթե ոչ ավել, 10-ից 12 էներգետիկ զոնաներ ունենք, որով ուրեմն կարողանում ենք դասավորել, հասկանալ, թե ամեն մեկը ինչ դրսևորման հետ է կապված։ Լուսինը կապված է հոգևոր աստրոդաշտի հետ, արևը գիտակցության հետ, Մերկուրին բանականության դաշտն է վերցնում, Մարսը իր ամբողջ էներգետիկ դաշտերը ուժի հետ, Վեներան կապված է այսպես Սիրո հետ եւ այսպես շարունակ, Յուպիտերը իր իշխանության եւ բարեկեցության, այսպես կարող ենք թվել, Սատուրնը սահմանափակումներ, ժամանակ։ Հիմա այս ամեն ինչը այսպես դասավորելով յուրաքանչյուրի մոտ կա, այսինքն մենք կարող ենք գրակային նշան, բայց ունենալ իր ասցենդենտում ջրային նշան։ Եվ այսպես, դրա համար
կարճ եթերով սա ներկայացնել չի ստացվի ուղակի։ Ուղակի սա պետք է իմանալ եւ այժմ կա բավական ինֆորմացիա, որ դու կարողանաք ինքներդ հետազոտել, հասկանալ եւ մի փոքր ճանաչել ինչ է նշանակում աստրոլոգիան, հա՞։ Դրանից ելնելով, այո, ջրային նշանների համար շատ կարևոր է, քանի որ այդ փոփոխությունները առաջինը ընկալվում եւ տալիս են ջրային նշանների միջոցով որպես արագ ընկալող եւ սնուցվող եւ արագել բաց թողնող։ Օթայինը նույնպես իր դրսեւորումով հագեցնում է ամբողջ դաշտը, ամբողջ պրանիկ դաշտը, հա, որտեղ մենք պրաստրանստվա տարածությունը, և հողայինը, որը արդեն ստեղծում է ֆունդամենտալ կառուցվածք նյութական դաշտում։ Այդ 4-5 տարերկներից իրականում 5 տարերկներից ոչ մեկ անջատ չի գործում, բոլորը փող համագործակցված դաշտով խմբով են գործում։ Չի կարելի առանձնացնել մի սեգմենտ եւ ասել սա է կամ մի երկու երեքը, բոլորը իրար հետ են գործում ուղղակի տվյալ շրջանում, թե ինչն է ավելի ակտիվ։ Օրինակ արևը հիմա ավելի ակտիվ է առուցի իր դրսևորման մեջ, հետո կակտիվանա իր հաջորդ նշանի կույսի դրսևորման մեջ եւ այդպես շարունակ։ Հիմա քանի որ առուցի դաշտն է եւ շատ ավելի ուժեղ է իրեն դրսևորում, որովհետեւ զոդիակի նշանից միայն առուցին է իր գլխավոր հովանավորությունը տալիս, դրա համար բացում է այդպես կոչված առուցի դարպասները, որը հնարավորություն է տալիս շատերին ստանալ էներգիա, ջերմություն, ինչպես եւ արևն է տալիս անխնա եւ բոլորին է լուսավորում, չի ասում ես մարդը վատ մարդ է, իրեն չեմ լուսավորի։ Լուսավորում է, վատ մարդը ինքն է թախտում ստվերի մեջ ու չի լուսավորվում։ Այսինքն տալը տալիս է եւ թող ոչ մեկ չկարծի, որ այսպես այդ լուսավորման էներգիան իր հետևից դինգնի, ձեռը քաշի, ասի արի լուսավորենք քեզ։ Չէ, մարդը պետք է ինքը ցանկանա իր դասավորումների մեջ, որ ինքնաճանաչ դառնա, ավելի լուսավորվի եւ այդ երեք կարեւորագույն կետերը չմոռանա։ Դա է իմաստությունը, ուժը եւ սերը։ Առանց մեկի մյուսները չեն կարող գործել։ Եթե դու ուժ չունես, դու չես կարող լիարժեք սիրել։ Եթե դու իմաստություն չունես, սերը եւ ուժը դառնում են ինչ-որ քաոտիկ երևույթներ։ Դրա համար այդ նախ եւ մինչեւ այդ պետք է ճանաչել ինչ է նշանակում սեր, ինչ է նշանակում ուժ, ինչ է նշանակում իմաստություն, որովհետեւ շատ դեպքերում էմոցիաները այսպես գալիս են, տեղավորվում են սիրո փոխարեն, ուժը գալիս է մեկը մյուսի վրա այսպես իշխելու պատրանքի մեջ, ինչ որ դասավորվածություն է ստանում, իմաստությունը ինչ որ դառնում է խափելու կամ խորամանկելու փորձեր, դա կապ չունեն այս ամեն ինչի հետ, դրանք դատապարտված են կործանման վաղթը ուժ։ Պարոն Հովանեսյան, եւ ամփոփելով մեր զրույցը, մեր հետևորդները խնդրել են հարցնել նաեւ, թե ինչպես կարող են ձեզ դիմել, ովքեր կարող են ձեզ դիմել, որովհետեւ մենք գիտենք, որ այսօր հայտնվել են դաշտում տարբեր աստղաբաններ, կանխատեսողներ, գուշակներ, ու մարդիկ խճճվել են այս իրականության մեջ, կխնդրեի այս առումով։ Կարող են դիմել յուրաքանչյուրը, ովքեր ցանկանում են, ովքեր միգուցե տեսել են մեր զրույցները, մոտավորապես հասկացել են ում հետ գործում են, եթե ցանկություն կա կարող են դիմել։ Ես ինչպես ձեզ հետ կապվեն, ինչպես կարողանան ձեզ դիմել, կան հստակ օրեր, որոր այդ օրերին պետք է դիմեն, որպեսզի մենք կարող են դիմել Facebook-յան էջը կա, Գուրգեն Հովանեսյան, կարող են այդպես դիմել։ Ուղղակի միշտ հիշեք, որ մենք մեր զրույցներում ենք միշտ նշել, որ գուշակությամբ, կախարդությամբ կամ չգիտեմ նման այն ինչ որ այսպես տարածված է մեր ժողովրդի մեջ, դրանով ես չեմ զբաղվում։ Մեկ, երկրորդը մասնագետը, յուրաքանչյուր մասնագետի դեպ, նույնիսկ բժիշկը, որ երթում է տվել Հիպոկրատի, ինքը իրավունք ունի եւ իր ցանկությամբ էլ պետք է աշխատի, այսինքն եթե դիմելուց հետո կամ խնդրանք միգուցե, եթե մասնագետը չի ցանկանում աշխատել, դա չպետք է վիրավորի տվյալ դիմողին։ Այսինքն դուք այսինքն մի բանա դիմել, բայց ես էլ ցանկություն ունենամ աշխատել, եթե այսպես սա ուրեմն այն գործը չի էլի, որ այսպես վերցրել ես վրա, անում ես, ստիպված ես, չէ, ես ստիպված չեմ,
անում եմ այնքան, ինչքան որ ես ցանկանում եմ, ինչքան որ ինձ հաճելի է, եւ զգում եմ որ անհրաժեշտ է, որտեղ շատ դեպքերում ուղղակի անհրաժեշտ չի ներկայությունը, իմ միջամտությունը։ Սա էլ թողաշվի առնեն, այդպես, իսկ որ շատացել են կամ քչացել են, դա ոչ մի բան չի փոխում իրականում։ Ավելի լավ, թե մարդիկ բազմակի կողմից ընտրություն իրականացնելու հնարավորություն ունենան, թե բազմաթիվ կետերով նայեն, համատեն, հասկանան, խնդիր չտեսնեն։ Եվ վերջում, պարոն Հովհաննեսյան, ձեր խոսքը ձեր հետևորդներին, մեր հետևորդներին, ովքեր իսկապես սպասում էին ձեր խոսքին։ Գլխավոր է, գիտեք ոնց, փորձեք հիշել դուք ով եք, այդ հիշելու պահն է։ Կրկում եմ, այնպես չի, որ բարձրագույն ուժերը նստած սպասում են ձեր քայլերին, այնպես է չի, որ լրիվ արհամարած վիճակ կա։ Մարդու դրսևորման կարիքը այսօր շատ ավելի շատ է, քան երբևէ։ Միևնույն ժամանակ մարդը, որպես ներկա մոլորակի բնակության մասն են խոսքը, չեմ տեղայնացնում, երբեք այսքան թույլ, այսքան մոլորված, այսքան այսպես մասնատված չի եղել, քան այսօր է։ Եթե մենք հին ժամանակներում նայում ենք այն փշանքները, կտորները, որ կան, որ ուզարմանում ենք ոնց են կառուցել այս բուրգերը, ասենք, այս ոնց են արել, ոնց են արել, միգուցե այդ մասնագետները ձեզ հուշեն, ովքեր որ այդ ինձ ցույց են տալիս, ասում են, բա ոնց են արել, ոնց են արել, համագործակցելով, չեն պարփակվել իրենց փոքր դաշտի մեջ, չեն ընկել էգոիզմի այն ճիրանների մեջ, որ սա իրենց խորացել են, եւ բաց են եղել, ազատ են եղել, դա արել են եւ իրենք, եւ նպաստող ուժերն են օգնել, որ դա լինի։ Միայնակ դա մենք մարդը չի կարող անել։ Մարդը այսօր անջատվելով բնությունից եւ բնության այսպես թակավորությունից, կենթաններից, ասենք, նույնպես կորցրել իր հնարավորություններից գալի մասը։ Մարդը բաժանվելով տիեզերքից, առհամարելով այդ ամբողջ գիտելիքները, որոնք եղել են շատ նորմալ ժամանակին, հիմա այսպես թաքնված եւ էզոթերիկ են համարվում, նույնպես իրեն մեկուսացրել է։ Այդ մեկուսացված ստվերի մեջ նույն Պլատոնի այդ գրոտայի բան օրինակը հիշենք, հա, որ քարանձավի մեջ ստվերներ են տեսնում ու մտածում են դա է իրականությունը։ Այդ վիճակից պետք է դուրս գալ։ Մոտ 3000 տարի է դա ասվում է Պլատոնի ժամանակներից, ասենք, հա։ Ինչ եմ հիշում, որտեղ ինքն իր ճավելի մատչելի է ասել եւ դասագրքային։ Հիմա այդ մարդիկ ինչ են բոլորը կրկնել։ Նույնն էլ ես երևի թե կրկնեմ, որ ինքնաճանաչում, ճանաչիր ինքդ քեզ։ Թե դրա նպաստով ուսուցիչները կօգնեն եւ ում որ համարում եք ուսուցիչ իհարկե, շատ լավ է, եթե դուք ինքներդ կարող եք անել ավելի ողջունելի է։ Սա է հիմնական խոսքը, սա կլինի։ Շնորհակալ եմ պարոն Հովհաննեսյան, ՍԹԱՊ գնահատականների համար, հաճելի զրույցի համար շնորհակալ եմ։ Շնորհակալություն։